Հոկտեմբերի 23-ին ժամը 19:10-ի սահմաններում Նուբարաշեն քրեական հիմնարկի կալանավոր Երևանցի 21-ամյա Սերոբ Մխիթարյանը, որին մեղադրանք էր առաջադրվել քրեական օրենսգրքի 177 հոդվացի հատկանիշներով, Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջին ասիանի դատարանից դիմել էր փախուստի։ Երկար ազատության մեջ մնալ Մխիթարյանին սակայն չհաջողվեց։ Ձեռնարկված համալիր գործողությունների շնորհիվ ոստիկանության Էրեբունու բաժնի աշխատակիցներին հաջողվեց փախուստի ցինգորանց հայտնաբերել նրան։ Քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները ճանապարհային ոստիկանության աշխատակիցների հետ հոկտեմբերի 28-ին մայրաքաղաքի Սուրմալու առևտրի կենտրոնի մոտակայքում հայտնաբերեցին ու բերման ենթարկեցին հետախուզվող Սերոբ Մխիթարյանին։ Քննությունը շարունակվում է։